Հունիսի 23-ին ժամը 11:30-ին արտակարգ իրավիճակների նախարարության 911 ծառայություն զանգահարած քաղաքացին հայտնել էր, որ Փարաքար գյուղի Գետափի փողոցում Նիվա մեքենայի այրվում։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանություն։ Վաղարշապատի բաժնի օպերատիվ խումբը դեպքի վայրի ճանապարհին էր, երբ բաժնում հաղորդում ստացվեց Աստղիկ բժշկական կենտրոնից։ Էջմիածնի շտապօգնությունն իրենց մոտ էր տեղափոխել մեքենայի պայթյունի հետևանքով վնասվածքներ ստացած տղամարդու, Փարաքարի բնակիչ 36-ամյա Վարազդատ Բարոյանին, որը մահացել էր։ Դեպքի արդի վաղարշապատի քնչական բաժնում հարուցվել էր քրեական գործ։ Առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտելու, դեպքի հանգամանքները պարզելու նպատակով իրավապահ մի շարք կառույցների ծառայողներ համագործակցեցին։ Փոխլրացնող ու պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունքում նրանք հաջողության հասան։ Մասնավորապես քրեական ոստիկանության գլխավոր և Արմավիրի մարզային վարչությունների, վաղարշապատի բաժնի, ազգային անվտանգության ծառայության Արմավիրի մարզային վարչության և քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության ծառայողների ձեռնարկած համատեղ օպերատիվ քնչական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ Բարոյանի մեքենայի տակ հեռակառավարվող պայթուցիկ սարք է տեղադրվել։ Պարզվեց նաև ոչ միայն սպանությունը կատարողի, այլև հանցագործության կատարման նոժանդակած անձանց ինքնությունը, նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։